Հուլիսի 4-ին Գևորգյան հոգևոր ջեմարանում տեսչական կազմն ու մանկավարժներն ամփոփեցին Մայրաթուրի հոգևոր կրթական հաստատությունների ուսումնական տարի։ Ինչպես միշտ, այս անգամ ևս կարևորագույն այս հանդիպումը նախագահում էր Վեհափառ Հայրապետը։ Գևորգյան հոգևոր ջեմարանին, Վազգենյան դպրանոցին և Քահանայից պատրաստման լսարանին այս տարի ավելացել է Հավիճավանքի Թրփանջյան ընծայարանը։ Տարեվերջյան ժողովի օրակարգում սաների առաջադիմությունն ու ուսումնամանկավարժական աշխատանքի կազմակերպման հարցերն էին։ Ժողովականները մանրամասն քննարկում ու վերլուծում են բոլոր ուսանողների գնահատականներն ու վարքը։ Առանձնակի ուշադրության են արժանանում լավագույն և նվազագույն նիշեր հավաքած սաները։ Հետևում ենք նաև ընթացքին, թե ինչ, որտեղ թերացանք և ինչպես կարելի ավելի կատարելագործել այս ասպարեզում կրթությունը, բարձրացնել մակարդակը։ Հոգևոր կրթարանների վերատեսուչ Տեր Գևորգ Եպիսկոպոս Սարոյանը հպարտությամբ է նշում, որ Գևորգյան հոգևոր ջեմարանի ավարտական լսարանի սաների մեջ կան այնպիսիք, ովքեր այսօր արդեն կարող են դասավանդել բարձրագույն ուսումնական հաստատությունում։ Սա մեր լավագույն ձեռքբերումներից է, ասում է Սրբազանը։ Ջեմարանի մոտեցումները նույնն են՝ բարձրակարգ կրթություն և սերտ համագործակցություն արտերկրի աստվածաբանական համալսարանների հետ։ Հոգևոր կրթարանների համակարգում սպասվում են բարեփոխումներ։ Նրանք, ովքեր ուզում են ծառայել հովական ոլորտում, կարող են բավարարվել բակալավրի աստիճանով, իսկ մագիստրոսները կմասնագիտանան տարբեր ոլորտներում։ Երեք ուղղությամբ Սուրբ Գիրք, Դավանանք, Պատմական Աստվածաբանություն։ Մենք գիտենք, որ հսկայական ժառանգություն կա, որը մասնագիտական ուսումնասիրության և պետության կարիք ունի։ Սա առաջին հերթին միտված է դրան, որ մենք մեր համալսարանը, արդեն Գևորգյան ջեմարանը, ինքնուրույն կարողանա պատրաստել իր մասնագետներին, իհարկե հաղորդակցության մեջ մնալով նաև ժամանակի լավագույն կերպարների հետ։ Գևորգ Սրբազանը նշեց, որ երկու ուսումնական տարվա համար արդեն նախատեսել են, որ ջեմարանի շրջանավարտներից երկուսը կրթությունը կշարունակեն Ռուսաստանի հոգևոր ակադեմիայում, իսկ Էջմիածինը կընդունի ռուս ուսանողներին։ Արդեն իսկ մենք վերատեսչի նամակը ուղղված մեզ, որ խնդրում են ուսանող և մասնագետ ուղարկել այստեղ վերապատրաստել, ու մասնագետը պիտի հին լեզվի մասնագետը պետք է խորանա գրաբարի մեջ, իսկ ուսանողը պետք է ուղղակի հայ եկեցու ավանդույթը ներսից տեղում ուսումնասիրի։ Վազգենյան դպրանոցի տեսուչ Տեր Հարություն Աբեղագիրակոսյանը ամփոփելով կրթարանի ուսումնական տարին առանձնակի ոգևորությամբ խոսեց սոցիալական և հասարակական գործունեության ոլորտում սաների անձնական նախաձեռնությունների մասին։ Սարանի սաները համագործակցեցին Սևան քաղաքի երիտասարդության հետ և մի շարք միջոցառումներ կազմակերպեցին և նաև պարբերական այցելություններ են ունենում Գավառի մանկատուն և արդյունքները տեսանելի են արդեն։ Հաշվետվությամբ հանդես եկան նաև Քահանայից պատրաստման լսարանի և Հարիճավանքի ընծայարանի տեսուչները։ Ժողովի մասնակիցները համոզված են, որ տարեց տարի ավելի է ընդլայնվելու հոգևոր կրթարանների գործունեությունը և որ ամենակարևորն է, նկատելի է լինելու նաև դիմորդների և ուսանողների կրթական ու գիտական մակարդակի տարբերությունը։ Կարինե Հարությունյան, Վահե Առաքելյան, Եկեղեցական կյանք։Գևորգյան հոգևոր ջեմարանում ավարտաճառերի պաշտպանություն է, 8 սարկավակ հանձնախմբին է ներկայացնում իր աշխատանքը։ Եկեղեցական նվիրապետությունն ըստ առաքելական հայրերի Գևորգ Սարգսակյան Քեշիշյանի ընտրած թեման է։ Շուրջ 70 էջից բաղկացած աշխատանքը ներառում է նվիրապետության վերաբերյալ եկեղեցական հայրերի կատարած բազմաթիվ ուսումնասիրություններ։ Դավիթ Սարգսակյան Ղարիբյանը 1441-ին հայրապետական աթոռի տեղափոխման կրոնական և հասարակաքաղաքական պատճառներին է անդրադարձել։ Ատոմ Սարգսակյան Ղարաղյոզյանն էլ ՍՍ աթոռի կանոնական իրավասության հիմնահարցն է քննել։ Այսպես 8 աշխատանք՝ յուրօրինակ մեկնաբանություններ ու մոտեցումներ, քննարկումներ, դիտողություններ։ Հանձնախումբը գնահատելիս հաշվի է առնում ներկայացված թեմաների արդիականությունը, աշխատանքի գիտական նորույթը, նաև սարկավակների արտահայտվելու և նյութը հետաքրքիր ու բովանդակալից մատուցելու կարողությունները։
ամփոփումն էր 6 տարիների դիպլոմայինների այս ավարտաճարի պաշտպանությունը, ամփոփումն էր այն տարիների մեր գուտակած գիտելիքները, որը ճեմանը տվել է մեզ, բնականաբար ուրախ ենք, կարող որ ավելի մեծ կյանք ենք մտնում մեր ունեցած գիտելիքները ի նպաստ տնելու մեր ազգին եւ եկեղեցու։ Զգացմունքները հակասական են, ինչ որ առումով նաեւ տխրություն կա, քանի որ 6 տարի այստեղ ենք ապրել, սակայն նաեւ ուրախություն կա, որ մեր արած աշխատանքը գնահատվում է եւ մեզ համար նոր ծառայական ասպարեզներ են բացվում։ Ջեմարանականցիների առաջին գիտական գործերն էին, ուտ աշխատանքն էլ բարձր գնահատականների արժանացավ։ Մագիստրական աստիճան ստացած սարկավագներն այսուհետ կլրացնեն Մայրաթոր Սուրբեջմիածնի միաբանության շարքերը։ Մերի Հովսեփյան, Վահե Առաքելյան, Եկեղեցական կյանք։Բջնի Սուրբ Աստվածածին եկեղեցին է, մեր հինավուրց պատմական եկեղեցիներից մեկն է, կառուցվել է 1031 թվականին։ Ժենյան և Սաթենիկ նառավոտյան ժամերգությունից հետո չեն հեռացել եկեղեցուց, մաքրում են աղոթատունը, հավաքում վառված մոմերը, կիրակի օրերին նաև երգում են պատարագին։ Այսօրը նրանց համար յուրահատուկ է, հյուրընկալելու են Գևորգյան հոգևոր ճեմարանի և քահանայից պատրաստման լսարանի սաներին։ Հպարտեմ, որ այսպիսի եկեղեցի ունենք մեր գյուղում, այսպիսի հնադարյան մշակույթի տերենք, և նաև մեր սերունդն էլ պետք է հոգ տանի, որ հետագայում այսպիսի գանձերը պահպանվեն։ Արդեն ավանդույթ է դարձել, որ տարեվերջյան քննական թողուբոհից հետո Գևորգյան հոգևոր ճեմարանի սաները հոգևոր հայրերի ու դասախոսական կազմի հետ ուխտագնացության են մեկնում որևէ սրբավայր։ Սաներից ոմանք շապիքական ու երգեցին եկեղեցու կամարների տակ։ Եկել ենք այստեղ որպես հանգստի վայր, եկել ենք այստեղ աղոթելու, եկել ենք այստեղ որպեսի նաև շնորհակալություն հայտնելու, որ այս պահը ընձեռնել է մեզ եկեղեցում այդ խաղաղ երաժշտության ներքո, այդ աստվածային ներկայության ներքո մարդը կարողանում է վայելել Աստծո սերը, խաղաղությունը, օրհնությունը։ Ծերուն Ներսիսյանը բարեհաջող է հանձնել առաջին կուրսի ավարտական քննությունները, մինչ այս որևէ եկեղեցում չի ծառայել։ Ջեմարան ընդունվել է, երբ մտերիմներից մեկը պատմել է, թե ինչպիսի համակողմանի կրթություն է տալիս այդ հաստատությունը։ Եվս մեկ օր, և ջեմարանի պահանջկոտորակարգին փոխարինելու կգա ընտանեկան առօրյան։ Տանը նրան սպասում են հարազատները, ընկերներն ու բարեկամները։ Ուրախ եմ, ասես սրտի տրոֆենով եմ սպասում այս պահին, ու սպասում եի, թե ինչպես է լինելու, ոնց են կազմակերպելու, ու շատ լավ է ստացվել։ Ջեմարանականներն ասում են, որ այս պտույտների շնորհիվ ոչ միայն մոտիկից են ծանոթանում եկեղեցիների պատմությանը, ճարտարապետական առանձնահատկություններին ու պատմական արժեքին, այլև ջեմարանից դուրս ավելի ջերմ ընկերային հարաբերություններ են ստեղծվում։ Սա ամենալավ առիթն է, ու հենց տարեվերջին, որ բոլոր այսպես ասած հոգսերից, դասերից, քննություններից արդեն ընդհանուր վերջացրած հանգիստ խղճով, այսպես ասած, գալիս ենք այստեղ և բոլորս ընդհանուր, ոնց որ մի ընտանիք լինենք։ Ուսումնական տարին թեև ավարտվել է, բայց ոչ ճեմարանականների համար։ Նրանց ամառը ի տարբերություն մյուս բուհերում սովորողների տարբեր է։ Արձակուրդների ընթացքում շարունակելու են ծառայել որևէ եկեղեցում, ճամբարում ու սոցիալական տարբեր հաստատություններում։ Միայն 5-7 լսարանցիները որևէ տեղ ծառայության չեն նշանակվի, պետք է ավարտաճառերի վրա աշխատեն։ Աշոտ Սարգսակյան նորինակ ամառը կանցկացնի Մատենադարանում, ուսումնասիրի իրեն հանձնարարված թեման ու ավարտին կհասցնի ավարտաճառը։ Կիրակի օրերին էլ մայր տաճարում կմասնակցի պատարագի։ Վիկտորիա Կարապետյան, Վահե Առաքելյան, Եկեղեցական կյանք։ Երկու շաբաթով հայրենիքում են ԱՄՆ Արևելյան թեմի Մասաչուսեթս նահանգի մի խումբ ուխտավորներ։ Այստեղ են հոգևոր հովիվ Տերվարդ Քահանա Գյոզալյանի ուղեկցությամբ։ Հասցրել են բազմաթիվ սրբավայրեր այցելել, պատարագի մասնակցել, երեք եղել են Արագածոտնի թեմի եկեղեցիներում։ Հուլիսի 2-ին ուխտավորներին ընդունեց ԱՄՆ-ային հայոց հայրապետը։ Տերվարդը նորին սրբությանը ներկայացրեց իր ծխի անդամներին, հայցելով հայոց հայրապետի օրհնությունը։ Հայվար Հիլ քաղաքի ծխական համայնքը կազմավորվել է 2002 թվականին, երկու Սուրբ Խաչ և Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցիների ծխական համայնքների միավորման արդյունքում և կոչվել է High Point։ Այսօր ծխական համայնքում 3-4 սերնդի հայեր են։ Ծխական խորհրդում գործող տիկնանց և տղամարդկանց միությունների, կիրակնորյա դպրոցի և երիտասարդաց միության գործունեությունը հիմնականում հայապահպանությանն են ուղված։ Ամեն շաբաթ կազմակերպում են social hours, այսինքն սոցիալական ժամեր,
որի ընթացքում քննարկում են ցեղական համայնքին վերաբերող հարցեր։ Վերջերս էլ օրինակ հայկական խոհանոցի մասին գիրք են հրատարակել՝ հայկական ուտեստներ հայկական ծուխից վերնագրով։ Երբ որ նոր եկեղեցին կառուցվի, պետք է մենք ունենանք նոր անուն, որը բնականաբար պետք է լինի Սուրբի անուն։ Այսօր եկեղեցու կառուցման ընթացքը արդեն ունենք տարածքը, եւ 2007 թվականին Վեհապար հայրապետը իր հովապետական այցելության ընթացքին օրտնեց հողատարածքը եւ շինարարությունը սկսվեց։ Դեռ 1 տարի առաջ էին որոշել ուխտագնացության գալ հայրենիք։ 30 ուխտավորներից գրեթե բոլորն առաջին անգամ են Հայաստանում։ Սկոտ Սահակյանը ծխական խորհրդի նախկին ատենապետն է։ Նախնիները այն թափից ու Խարբերտից են։ Then you can possibly see in a 2-week period of time. Իհարկե հնարավոր չէ մեր ամբողջ մշակութային ու հոգևոր ժառանգությունը երկու շաբաթվա ընթացքում հաղորդակցվել, սակայն եւ ուրախություն է գտնվել այստեղ եւ միաժամանակ տխրություն, քանի որ շուտով հեռանալու ենք, սակայն նոր լիցքերով, մայրաթորից ու հայրենի հողից ստացած օրհնություններով։ One of the ways that I've gotten involved in the church recently is յուրաքանչյուր հավատացյալ իր կյանքի ընթացքում պետք է գոնե մեկ անգամ ուխտի գնա նվիրական սրբավայրեր։ Ավելի զորացած ենք վերադառնալու մեր եկեղեցի, շարունակելու մեր առաքելությունը։ Երջանիկ եմ, որ այստեղ եմ, Հայոց հոգևոր կենտրոնում, եւ այն երջանիկներից եմ, ով ստացավ Հայոց հայրապետի օրհնությունը։ Նորին սրբությունն իր ուրախությունը հայտնեց, որ հայ ժողովրդի զավակներն այցելում են Հայոց հոգևոր կենտրոն, հավատի մեջ զորանալու եւ հավատարմությունը նորոգելու։ Հայոց հայրապետը բարձր գնահատեց հայրենիքից հեռու ապրող հայրենիների նախանձախնդիր ոգին, որով նրանք փարված են ազգային հայրենական կյանքին, սրբություններին ու ավանդույթներին։ Նորին սրբությունը հորդորեց ուխտավորներին համախմբված մնալ եկեղեցու շուրջ։ Անուշ Արաքելյան, Արտաշես Մաթևոսյան, եկեղեցական կյանք։ Աստվածաբանության ֆակուլտետում Երևանի եւ Հանրապետության մարզերի շուրջ 50 ուսուցիչ մասնակցում է տարվա լավագույն ուսուցիչ մրցույթի հանրապետական փուլին։ Մասնակիցները հայոց լեզու եւ գրականություն, հայոց պատմություն, հայ եկեղեցու պատմություն, բնագիտական առարկաներ դասավանդող ուսուցիչներն ու դասվարներն են։ Մեկ ժամվա ընթացքում գրավոր եւ բանավոր փուլերի միջոցով պարզվելու է հավաքվածներից ով է արժանանալու տարվա ապագա լավագույն ուսուցիչ կոչմանը։ Մրցույթը նաև հնարավորություն է տալիս հաղորդակցվելու, շփվելու, հարստանալու միմյանցով, ձեռք բերելու նոր մոտեցումներ, դասավանդման նոր տեխնոլոգիաներին տիրապետելու, արդյունավետ ուսուցում կազմակերպելու նպատակով։ Ի վերջո, որն է հատկապես տարական դասարանների ուսուցչի խնդիրը, երեխաների առօրյան որքան հնարավոր է հետաքրքիր, բովանդակալից եւ ճիշտ կազմակերպելը։ Լավագույն ուսուցիչ մրցույթը 10 տարի առաջ է մեկնարկել Մայրաթոր Սուրբեջմիածնի ու Կրթության գիտության նախարարության միջև կնքված համաձայնագրով։ Նպատակն է բացահայտել, խրախուսել, գնահատել լուրջ գիտելիքով, ստեղծագործական եւ դասավանդման հմտություններով աչքի ընկած ուսուցիչներին։ Յուրահատուկ խորհուրդ ունի մանկավարժի համար Վեհապար հայրապետի ձեռքից ստանալ մրցանակ, սա շատ կարեւոր է, շատ խորհուրդ ունի, որ մանկավարժը զգա, որ իր եկեղեցին, իր մայրաթորը իր կողքին է, իրեն աջակից է եւ իր գործը գնահատող է։ Մրցանակաբաշխության հանդիսավոր արարողությունը տեղի կունենա Աշնանը, Մայրաթոր Սուրբեջմիածնում։ Մրցանակակիր նաև հանրապետական փուլի մասնակից բոլոր ուսուցիչները կգնահատվեն մասնակցության հավաստագրերով ու պատվոգրերով։ Մերի Հովսեփյան, Ռոբերտ Խարազյան, եկեղեցական կյանք։ Հայ առաքելական եկեղեցին Հիսուս Քրիստոսի պայծառակերպության տոնն այս տարի կնշի հուլիսի 7-ին։ Քրիստոսի պայծառակերպությունը հայ առաքելական եկեղեցու 5 տաղավար տոներից է։ Այն հիշատակությունն է Քրիստոսի այլակերպության, որի վկայությունը կա Մարկոսի, Մաթեոսի եւ Ղուկասի ավետարաններում։ Հիսուսն իր կարոշչական գործունեության 3-րդ տարվա ամռանը Պետրոս, Հովանես եւ Հակոբոս առաքյալների հետ բարձրանում է Թաբոր լեռը աղոթելու։ Աղոթքի ժամանակ Հիսուս նրանց առաջ պայծառակերպվում է։ Նրա դեմքը լուսավորվում է արեգակի նման, իսկ հանդերձները սպիտակում են լույսի պես։ Քրիստոս խոսում է շուրջ 1000 տարի առաջ վախճանված Մովսեսի ու հրեղեն կարգով երկինք ամբարձված Եղիա Մարգարեի հետ։ Հետո մի լուսավորամբ ծածկում է նրանց եւ լսվում է. «Դա է իմ սիրելի որդին, դրան լսեցեք»։ Ի հիշատակ այս իրադարձության եկեղեցին հաստատել է պայծառակերպության կամ այլակերպության տոնը։ Կա տեսակետ, որ վարդավառը տոնում էին Նավասարդին։ Հետագայում հայ եկեղեցին քրիստոնեացրել է այն։ Պահպանվել են տոնի վարդավառանունն ու հեթանոսական որոշ սովորույթներ։
ջրատոնը, վարդախաղը եւ այլն։ Որոշ հետազոտողներ եւ աստվածաբաններ այս տոնը կապում են ջրհեղեղի եւ Նոյի հետ։ Միմյանց վրա ջուր ցանելը եւ աղավնի բաց թողնելը դիտելով որպես ջրհեղեղն ու դրանից ազատվելը խորհրդանշող արարողություն։ Բայց առակերպության տոնին Սուրբ Պատարագ կմատուցվի հայ առակելական բոլոր եկեղեցիներում։ Ինչպես մյուս տաղավարտոներին, այնպես էլ պայծառակերպության տոնի հաջորդ օրը մեռելոց է, հիշատակի օր։ Ննջեցյալների հոգիների համար կմատուցվի Սուրբ Պատարագ, կկատարվի հոգեհանգստյան կարգ։ Thank you.